Հարցում մեծ արգով արչապետ, հարգելի գործընկերներ, ամփոփ ներկայացնեմ օգոստոսի 14-ից մինչ օրս իրականացված եւ իրականացվող աշխատանքները Սուրմալու առևտրի կենտրոնի հատվածում. Նշեմ, որ ընդհանուր առմամբ փրկարար ծառայության աշխատակիցների կողմից փլատակների տակից հանվել է 26 քաղաքացի, որից 16-ը զոհված, 10-ը փրկված, 10 փրկվածները օգնություն է ցուցաբերվել կամ տարհանվել են առաջիկա 2 ժամերի ընթացքում հրդեհի բռնկումից հետո։ Ներգրաված է եղել ընդհանուր առմամբ այս օրերի ընթացքում 935 փրկարար ծառայող, որից 350-ը հենց նույն օրը։ Կիրառվել է 60 տեխնիկա, որից 32 ավտոբակ, 6 ավտոսանդուղտ, 9 փրկարարական և 13 օժանդակ մեքենաներ, ինչպես նաև 2 ATS։ Ներկա պահին ճանաչված է 16 դիերից, նույնականացված է 15 անձի ինքնությունը, 1 հոգի համարվում է դեռ չնույնականացված և ներկա պահին մենք հայտարում ենք, որ ունենք 2 անհետ կորած, բայց ունենք ենթադրություն, որ 1 չճանաչված դին այդ անհետ կորածների շարքում է։ Այս պահի դրությամբ տարվում են աշխատանքներ հայտնաբերելու մյուս անհետ կորածին, որի նաև անուն ազգանունը մենք ունենք, թե կոնկրետում ենք փնտրում, որ հատվածում։ Մենք ներկա պահին մաքրել ենք տարածքի 90 և ավել, կարելի ասել, տոկոս այդ հատվածը և մոտեցել ենք բուն էպիկենտրոնային, ենթադրվող էպիկենտրոնային գոտում և իրականացնում ենք այդտեղ որոնողափրկարական աշխատանքներ։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ մի փոքր ունենք ներկա պահին բարդություններ կապված փլուզումից հետո առաջացած կոնստրուկցիաների կախված և այլ սյուների հետ, որոնք որ ապամոնտաժում ենք և հնարավորինս փորձում ենք անվտանգ միջավայր ստեղծել փրկարարների համար։ Վերջին դին հանվել է ըստ վիճակագրության 42 ժամ անց հրդեհից, 5 ժամ հետո հրդեհի բռնկումի պահից հրդեհը համարվել է կառավարելի, 49 ժամ անց տվել ենք մեկուսացում, 53 ժամ հետո տվել ենք ամբողջական մարում։ Ներկա պահին կատարվում է միմիայն հովացման աշխատանքներ, ենթացուխը մինչ այժմ գոլորշին դուրս է գալիս և մենք կատարում ենք հովացման աշխատանքներ, դեպքի վայրից տարհանվել է 25 տրանսպորտային միջոց, մեզ օգնության ձեռք են մեկնել Կարմիր խաչի 201 փրկարարներ և հոգեբաններ, 132 ՎՈՄԱ կազմակերպության կամավորները և 250 այլ կամավորներ, ընդհանուր թվով 382 կամավորներ են մասնակցել չհաշված Կարմիր խաչի օգնությունը։ Մեզ նաև աջակցություն է ցուցաբերել Երևանի քաղաքապետարանը և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը և ընդհանուր առմամբ տրամադրվել է 23 ջրատար, 49 բեռնատար, ինքնաթափ, 18 տրակտոր, 8 վերամբարձ կռունկ, 4 ավտոչանչ, 1 բեռնատար կցորդիչով, 2 աղպատար, 7 այլ տեխնիկա և շտապօգնության 7 բրիգադ։ Այս պահի դրությամբ, ինչպես նշեցի, աշխատանքները ինտենսիվ շարունակվում են 2 հատվածով և ենթադրվում է, որ նաև մեր ունեցած տեղեկություններով, որ տվյալ անձը հենց գտնվել է այդ վայրում, մենք փորձում ենք հիմա կատարել դեռ մաքրման աշխատանքներ, սյուների հեռացում, հարկադիր փլուզումներ ենք նաև իրականացնում, որպեսզի կարողանանք մոտենալ հենց բուն այդ նկուղային հարկին, որտեղ որ գտնվել է տվյալ քաղաքացին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Փամբուրջյան։ Պարոն Փամբուրջյան, ես ճիշտ եմ հասկանում, որ այս պահին մեր կանխավարկածն այն է, որ մենք փլատակների տակ կարող ենք ունենալ 1 մարմին։ Այո, պարոն վարչապետ, բայց նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ տվյալ քաղաքացին գտնվել է էպիկենտրոնային գոտում, այսինքն այնտեղ հարվածային ալիքը և նաև այդ հրդեհը և այս օրերի ընթացքում այդ գոլորշին, բավականին բարդ է լինելու տվյալ քաղաքացու հայտնաբերումը։